Այս պահին չեմ կարող ասել, իմ տեղեկությամբ չկա, որովհետև մենք այսօր ամբողջ օրը զբաղված էինք հոգևորականների իրավաբանական օգնությունը տրամադրելու հարցերով։ Տեսեք, մի կարևոր բան էլ կա, երկու հոդված են մեղսագրում Մկրտիչ Սրբազանին։ Այս երկու հոդվածների մեջ էլ այսպիսի ձևակերպում է օգտագործել օրենսդիրը։ Ասում է, որ այդ արարքը, եթե կատարվել է իշխանական կամ ծառայողական լիազորությունները օգտագործելով։ Ուրեմն, գիտեք ինչն է հետաքրքիր, որ իշխանական կամ ծառայական լիազորություններ օգտագործելը չի վերաբերում մասնավոր անձանց։ Սա վերաբերում է պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնի պաշտոնատար անձանց։ Այսինքն, այս հոդվածները, այդ մասերը ընդհանրապես վերաբերելի չեն, ընդհանրապես։ Ավելին, իրենք չկարողացան էլ, նախաքննության մարմինը, մեղադրանքի կողմը չկարողացավ այդ մասով հիմնավոր փաստարկներ բերել։ Եվ սա էլ խոսում էր այն բանի մասին, որ արհեստական մեղադրանք էր, ընդ որում արհեստական ծանր հոդվածներով, որպեսզի կարողանային այստեղ կալանքի մասին որոշում ստանալ։ Ցավալին այն է, որ դա դարձել է սովորական բան։ Տեսեք, փաստորեն երեկ ամբողջ օրը Արագածոտնի մարզի կրոնական հոգևոր գործունեությունը պարալիզացվել էր, եւ բնականաբար իշխանությունը հենց դա էր արել ու ցավալի է, բայց մենք կարծես թե սովորում ենք նման բաների։ Այսինքն հանրության ռեակցիան այս առումով բնականաբար սովորական է դարձել ու մենք գիտենք, որ իշխանությունները էլ ավել են օղակը սեղմելու, բնականաբար մենք գիտենք հիմնական նպատակը Մայր Աթոռն է եւ վստահ ենք, որ հաջորդ քայլերը ուղղվելու են դեպի Մայր Աթոռ։ Պարոն Զոհրաբյան, իսկ ինչ հիմնավորում ներկայացրեց, այսինքն կալանքի տանելու համար, այսինքն ինչ կարող է տեղի ունենալ, որ չէր կարող քննչական կոմիտեն անել առանց խափանման միջոցը կալանք ընտրելու։ Նախ եւ առաջ կալանքի համար կարևոր պայմաններից մեկը հիմնավոր կասկած այդ պայմանի առկայությունն է, այսինքն առնչությունը դեպքին եւ հանցակազմին։ Հիմա տեսեք, իրենք մեղադրում են, քիչ առաջ դրա մասին էի խոսում, երկու հոդվածով են մեղադրում, ասում են հավաքներին, ապօրինի հավաքներին հարկադրել եք, որպեսզի մասնակցեն, իշխանական կամ ծառայական լիազորություններն օգտագործելով, բայց դա չի վերաբերվում մասնավոր անձին, դա ուղղակի չի վերաբերվում։ Ավելին, այդ հարկադրանքի փաստն էլ չկա, ուղղակի չկա։ Նույնիսկ Տեր Արամի ցուցմունքների մեջ չկա, որ ինձ հարկադրել է եւ այլն, նման բան էլ չկա։ Այս տեսակետից չկա ընդհանրապես հանցագործություն։ Մյուս մասով էլ ասում է, քարոզչության վրա եք ազդել 21 թվականին, ոչ ժամանակն են ասում, երբ է ազդել, ասում է ժողով եք արել, ասել եք ում ուզում եք ընտրեք, Նիկոլ Փաշինյանին մի ընտրեք։ Ավելին ասեմ, այդ խոսքերը քննիչի հիմնավորման մեջ է նշված։ Դա իրենք ցուցմունքներից են արտաբերել եւ այո, քննիչի հիմնավորման մեջ է նշված։ Տեսեք, եթե նույնիսկ նման բան ասվեր պայմանականորեն, ուրեմն դա կոչվում է քարոզչություն։ Քարոզչություն ընտրական օրենսգիրքը հստակ սահմանում է, թե ինչ է քարոզչությունը։ Դա ասում է որևէ թեկնածուի օգտին քվեարկել կամ քվեարկությունից զերծ մնալու համոզմունքն է, համոզելն է։ Հետևաբար, եթե նույնիսկ ընդունենք պայմանականորեն, որ այդ բառերը եղել են, դա կոչվում է քարոզչություն, դա չի կոչվում հանցագործություն։ Այսինքն, որևէ կերպ հանցագործության հատկանիշներ մենք չունենք։ Այսինքն հիմնավոր կասկածներ, կարծում եք, այստեղ Չէ, չկա, չկա, միանշանակ չկա։ Այստեղ չկա եւ դրան գումարած կալանավորման նպատակներ չկա, ինչու է կալանավորվել, այսինքն ինչի համար նախատեսված է կալանքը, այդ պայմանները առկա չեն։ Եւ բնականաբար միակ բանը, որ կալանքը կիրառվել է, դա Սրբազանին պատժելն է։ Ինչ որ տեղի ունեցավ նաև Միքայել Սրբազանի դեպքում։ Պարոն Զոհրաբյան, Մկրտիչ Սրբազանը որևէ բան ցանկանում էր փոխանցել այստեղ հավաքված քաղաքացիներին։ Մկրտիչ Սրբազանի վերջի խոսքն է կուզենայի մեջ բերել, որովհետև այդ իհարկե պաշտպանական կողմի փաստաբանները, պաշտպանները իրենց բոլոր փաստարկները ներկայացրեցին հարցերով, մենակ երևի 3 ժամ հարցեր են տվել քննիչներին։ Վերջում Սրբազանը ասեց հետևյալ խոսքերը, փորձեմ հնարավորինս տառացի մեջ բերել։ Նախ շնորհակալություն հայտնեց բոլորին, հետո ասեց ես գիտեմ, որ դուք բոլորդ գիտեք, թե ինչ եք անելու։ Եվ ասեց, ես լավատես չեմ, ես գիտեմ հիմա, ասեց, առավոտյան արդեն 6-ն է, դուք բոլորդ գնալու եք տուն, իսկ ես չեմ գնալու տուն։ Եվ բոլորիդ հաջողություն եմ մաղթում, անփորձակ գնաք, հասնեք ձեր տները։ Մկրտիչ Սրբազանի վերջի խոսքը դա էր։ Այսինքն ինքը լավ պատկերացնում էր, գիտակցում էր, գիտեր, որ իրավաբանություն չկա այստեղ, ցավոք մենք էլ գիտենք, որ չկա, բայց մեզանից կախված ամեն ինչ արեցինք, մեր իրավաբանությունը արեցինք, որպեսզի նրա իրավունքները պաշտպանենք։ Դատավորի ընտրությունը կարծում եք որևէ նշանակություն ուներ այստեղ։ Դե այս դատավորը նաև քննում է Բագրատ Սրբազանի եւ մյուսների գործը, դե պարտականություններին շատ չեմ հավատում։ Պարոն Զոհրաբյան, իսկ դուք ասացիք, որ ցուցմունքներ կան, որ ասել է ում ուզում եք քվեարկեք, բացի Նիկոլ Փաշինյանից, ում ցուցմունքն է դա եղել, Տեր Արամի ցուցմունքն է եղել, Տեր Թադեի ցուցմունքը, որտեղ նրանք ասում են իրենք ցուցմունքներ չեն տվել, ում ցուցմունքներն Չէ, չեն կարող ցուցմունքներ չտալ, եկեք ես հիմա մանրամասներ ձեզ չասեմ, հա։ Բայց հոգևորականների ցուցմունքների հիման վրա եք փորձում կատարել, պարզ է ցուցմունք է եղել, որ ցուցմունքով էլ փորձել են մեղադրել, բայց այդ ցուցմունքների բովանդակությունն էլ չի մերկացնում հանցագործության Հոգևորականների ցուցմունքներ են, այսպես ասենք, եթե անունները չեք ուզում տալ։ Այո, հոգևորականների ցուցմունքներ են։ Եվ հոդվածների բաները առանձին կասեք, երկու հոդվածներն են։ Այսքանը կան ուրիշ հարցեր։ Մյուս հոգևորականների հետ կապված Տեր Գարեգին Արսենյանն է։ Տեր Գարեգին Արսենյանը կալանավորել է 1 ամիս ժամկետով, որպես Մկրտիչ Սրբազանին օժանդակելու, այսինքն նույն հոդվածները, նույն, այսպես ասեմ, աբսուրդային վիճակը գտնվում է նաև իրենց գործում, եւ գլխավոր հաշվապահն է ձերբակալված, պետք է ներկայացվի կալանքի, այսօր նաև քննարկվել է գլխավոր հաշվապահի կալանքի հարցը։ Մյուս հոգևորականները բոլորը ազատ են արձակված, այսինքն չեն ձեռք բերել մեղադրյալի կարգավիճակ, վկայի կարգավիճակով ավարտվել է։ 12-ից, այսինքն միայն մեկ հոգևորական է ձերբակալված այս պահի դրությամբ։ Չէ, 12 չեն եղել, ավելի շատ են եղել։ Այ բերման ենթարկված 12-ից։ Այո, շատ են եղել, չէ, ավելի շատ են եղել, այո։ Այսինքն աշխարհիկ էլ են եղել։ Սրբազանն է մեկ ձերբակալված է, իսկ մյուսը 3 անձ է ձերբակալվել, Մկրտիչ Սրբազանը, Տեր Գարեգինը եւ գլխավոր հաշվապահը։ Այսինքն ո՞րի՞ց է առանձնացվել, առանձին գործերով են իրենք Մեկ գործով ուղղակի այդպես է գնում։ Իսկ քանի որ նախորդ օրը երեկ ամբողջ օրը չէիք գտնում 4-5 հոգևորականի, ի վերջո նրանք որտեղ էին, ինչ պարզվեց։ Տարբեր բաժիններ էին տարել, Էրեբունի բաժին, Աջափնյակի բաժին, քննչական, այդպես տարբեր բաժիններ էին տարել, Զեյթունի բաժին։ Իսկ ձեր հաղորդումները հանցագործության մասին, դրանց ընթացք տրվել է, երկու հաղորդում եք Դեռ նորություն չունեմ, դեռ նորություն չունեմ։ Մենք երեկ առավոտյան ժամը երևի 9-ից մինչև հիմա մենք այս ընթացքի մեջ ենք։ Եվ կարող ենք ենթադրել, որ կարգավիճակ ունեն, այսինքն։ Այո, այո։ Բողոքարկելու եք արդեն, ինչքան հասկանում եմ, այո, այս Անպայման բողոքարկելու ենք։ Լավ, շնորհակալություն ձեզ։